քննարկումները զենքի շուրջ որ փուլում են սկսվել, որովհետև Ռուսաստանը հրաժարվում է զենք վաճառել Հայաստանին։ Ես կարծում եմ, որ բացի հրաժարվելուց նաև երևի չէր կարողանում ու վստահել չեմ, որ մենք մինչև վերջ կարող ենք ասել, որ կունենանք այն, ինչ որ կբանակցենք, կապրենք, կտեսնենք։ Իսկ եթե որ փուլում է սկսվել բանակցությունները, չգիտեմ ինչ ես հարցում, նայեք, չեմ հասկանում։ Զենքի գործարքի շուրջ բանակցությունները որ փուլում են սկսվել։ Չեմ հասկանում, անկեղծ չեմ հասկանում հարցը, ինչի որ փուլում։ Ինձ մշտապես այդ խոսակցությունները եղել են, որտեվ ասել ենք, բա մենք գումար ենք փոխանցել, պետք է սատարվի, նաև գիտեք, որ մեր զինանոցում կան ինչ-որ բաներ, որոնք որ սպասարկման առումով նաև ռուսական կողմը պետք է զբաղվի և պարտավորություններ ունի, այդ խոսակցությունները մշտապես եղել են, այսինքն այս չի, որ ինքը նորից վերսկսվել է, այդ խոսակցությունները մշտապես եղել են, բայց դա չի նշանակում, որ մենք մեր այլ գործընկերների հետ, դա չի նշանակում, որ մենք այլ գործընկերների հետ այդ համագործակցությունը, որը որ արդեն ունենք, չենք շարունակելու։ Դեսպանը նոր համագործակցություն։ Ես չգիտեմ, ես դեսպանի հետ վերջին անգամ երևի մի 8 ամիս առաջ եմ շփվել, չեմ պատրաստվում նաև իրեն մեկնաբանել որևիցե ձևով, դա իմ գործը չէ։ Պարոն Սիմոնյան, Լուսինեն, տենանք ինչ է ասում, հա։ Որպես շարունակություն, պարոն Սիմոնյան ասել է, որ երկու Լուսինեն թող մոտենա։ Մի րոպե, սերս Լուսինեի նկատմամբ։ Զսպած լրագրողներին, զուսպ լրագրողներին սիրում եմ։ Արել էի միջև։ Մենտը ձեզ անել, պարոն Սիմոնյան։ Ես գիտեմ, որ մեր սերը փոխադարձ չի և փառք Աստծո, ասեք, լսում եմ։ Պարոն Սիմոնյան, ես քան ասել եմ, որ նաև երկու երկրների միջև ռազմատեխնիկական համագործակցության մասով գրեթե բոլոր պայմանագրերը կատարվել են որակով և ժամանակին։ Հիմա դուք պարտավորությունների մասին եք խոսում, ինքն է Ես կարծում եմ, որ հարցը կոռեկտ չի և իմ պատասխանը կարող է էլ ավելի ոչ կոռեկտ լինի, դա մարդ չեմ պատասխանի այդ հարցին։ Պարոն վարչապետը ասում էր, որ պարտքը կարելի է նվազել։ Դե ասել ենք, բարձրաձայն ասել ենք, ներողություն, բարձրաձայն ասել ենք դրա մասին, որ եղել է իրավիճակ, երբ որ գումարը փոխանցվել է և զենքին շատ երկար սպասել ենք, և դա եղել են ամենա մեր համար բան ժամանակահատվածում, դրա մասին բարձր խոսացվել է։ Հիմա ներողություն եմ խնդրում, բայց այդպես տպավորություն կա, որ որոշ գործընկերներ ինձ թվում է, որ իրանք եթե հաճախ մի բան ասեն, օրինակ ասեն, որ այ Հայաստանը, որ ճանաչեց Արցախը Ադրբեջան, այդ ժամանակ մենք դա իրականություն կդառնա, ոչ, դա իրականություն չի դառնա, եւ Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն իշխանության ներկայացուցիչ, այլ Հայաստանի ժողովուրդը, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ամբողջ իրականությունը գիտի, ու ինչքան էլ ուզում են նույն բանը կրկնեն, մեկ է իրականությունը դրանից չի փոխվելու։ Կարող է իրանց մոտ ինչ որ բան փոխվի, իրանց մեդիա դաշտում ինչ որ բան փոխվի, բայց չեմ կարծում, որ Հայաստանում կարելի է։ Վարչապետը ասում էր, որ այստեղ է չգնակ մի հատ Լուսինեն։ Ոչինչ, դու կոռեկտության սահմաններում պատասխանեք։ Հիմա կատարվել է։ Դա տենց չի։ Դա չի համապատասխանում իրականությանը։ Ստում է դեսպանը։ Նարեկ ջան, ինչով եք զբաղված դուք այստեղ։ Հարցը տալիս, ստում եք, հարց չեք տալիս։ Բայց դուք եք որոշում հարցը։ Ես միշտ եմ անաչար։ Որ պարտքը կարելի է նվազեցնել Ռուսաստանի, եթե զենքը չտան, մի րոպե։ Հիմա այդպիսի խոսակցություն կա այդ բանակցություններում, եթե չեն մատակարարում համապատասխան զենքը, խոսեն այդ մասին։ Տեղեկ չեմ, տեղեկ չեմ։ Պարոն Սիմոնյան, ես տեսեք, իմ պաշտոնի բերումով ես քաղաքական առումով ինչ որ բաների տեղյակ եմ եւ հիմնական հարցերին քննարկումներին մասնակցում եմ, բայց պայմանագրերի մանրամասներին, քննարկումներին, թե որ փուլում ինչ արինում, նման դեպքեր։ Ինչպես է գոյացնում իշ բղա։ Ներողություն եմ, դուք ինձ հարցնում եք, ասում եք հնարավոր է, որ փոխակերպվի։ Ես ասում եմ, որ ես այդ բանակցությունների մանրամասներին տեղյակ չեմ։ Պարոն Սիմոնյան,